Հայաստանը մենք ասում ենք, որ մենք ցանկանում ենք, որ հիմքում դրվի խորհրդային միության վերջին քարտեզները 75 թվականից սկսած։ Ադրբեջանը հետևողական կերպով ասում է, որ ես չեմ ընդունում, եւ որևէ քարտեզ հիմքում չի ուզում ընդունել, որպեսզի հիմքը արձանագրվի, որի հիման վրա մենք որոշենք սահմանը, այստեղով է անցնում, դուք առաջ եք դրանից, դուք եք ետ վերադառնում, մենք ենք առաջ, այսինքն յուրաքանչյուր կողմ գնում է իր հատված, եթե առաջ է կանգնած այն գծից, որը ֆիքսվելա ըստ այդ քարտեզի, որը սովետական միության որևէ թվականի քարտեզը։ Հիմա Ադրբեջանը համարյա արդեն 2 տարի է չի ընդունում որևէ քարտեզ խորհրդային միության, որը կդրվի հիմքում։